Կուրաշքն ամենօր ուղերձների շարք, ինչ է նշանակում ընդունել տիրոջը։ Մենք շարունակում ենք դասեր Լավոդիկեայի եկեղեցու ծանվանումը կրող շարքը։ Այսօր փորձելու ենք գործնականում հասկանալ, թե ինչ է նշանակում Տեր Հիսուսին ընդունելը։ Այս շարքի մեր նախորդ ուղերձների մեջ մենք արդեն նշել ենք, որ Լավոդիկեայի եկեղեցին իր եկեղեցական կյանքը կառուցել էր առանց Տեր Հիսուսի մասնակցության և հակառակ նրա ունեցած ակնկալիքների։ Տերը թակում էր այդ եկեղեցու դուռը և փափագում էր ներս մտնել և շտկել ամեն սխալ ընթացք և մոլորված ընկալում։ Սիրելի բարեկամ, որքան նման է Լավոդիկեայի եկեղեցու ընթացքը և Տեր Հիսուսի հանդեպ վերաբերմունքը մեր օրյա քրիստոնեությանն ու շատ քրիստոնյաների վերաբերմունքին։ Արդյոք Հիսուս Քրիստոսին հավատացող մարդիկ պատկերացնում են, թե ինչ է նշանակում նրան Տեր կոչելը։ Մեր օրերում շատ շատերն են Քրիստոսին Տեր անվանում, բայց արդյոք մենք լսում ենք նրա հարցը իրեն Տեր կոչող բոլոր մարդկանց։ Ընթերցենք Ղուկասի ավետարան 6-րդ գլխի 46-րդ խոսքը. «Եվ ինչու եք ինձ Տեր, Տեր կանչում, բայց չեք անում այն, ինչ ասում եմ»։ Տեր Հիսուսին ընդունել նշանակում է ընդունել նրա ասասները։ Տերը հայտնվել էր Լավոդիկեայի եկեղեցու դռնից դուրս, քանի որ այդ եկեղեցին մերժել էր տիրոջ կամքին հնազանդվելը։ Լավոդիկեայի եկեղեցու ընկալմամբ ամեն բան նորմալ էր, թեև նրանք իրենց աստվածապաշտությունն ու եկեղեցական ծառայությունները կառուցել էին սեփական պատկերացումների, այլ ոչ թե Տեր Հիսուսի ուսուցումների վրա։ Տեր Հիսուսին ընդունելը դրսևորվում է նրա խոսքերին ու ուսուցումներին հնազանդվելու մեջ։ Տեր Հիսուսին մերժելը երևում է նրա խոսքերն ու ուսուցումները մերժելու մեջ։ Ամեն բան այնքան պարզ ու հստակ է։ Սակայն Լավոդիկեայի եկեղեցու նմանությամբ այսօր էլ բազմաթիվ քրիստոնյաներ ապրում են սեփական պատկերացման հոգևոր կյանքով և չեն հնազանդվում Տեր Հիսուսի սահմանած կարգին ու փոխանցած սկզբունքներին։ Աստծո համար թանկ ու սիրելի զավակ, ես և դու այնքան թանկ ենք Տեր Հիսուսի համար, որ նա շարունակում է թակել մեր սրտի դուռը, որպեսզի ապաշխարենք մեր մտքի պատկերացրած քրիստոնեությունից և սկսենք ապրել Տեր Հիսուսի ուսուցանած քրիստոնեությունը։ Մենք պետք է հավատանք Տեր Հիսուսի խոսքերին, այլ ոչ թե մեր պատկերացումներին ու ընկալումներին։ Փրկությունը ոչ թե եկեղեցի գնալու մեջ է, այլ Տեր Հիսուսի խոսքերին հավատալու և որպես այդ հավատքի կենթանի լինելու ապացույց Աստծու կամքին հնազանդվելու մեջ։ Ընթերցենք Տեր Հիսուսի խոսքերը Մաթեոսի ավետարան 7-րդ գլուխ 21-23 հատվածում։ «Ոչ թե ամեն ինձ Տեր, Տեր ասողն է երկնքի արքայություն մտնելու, այլ նա, ով կատարում է իմ հոր կամքը, որ երկնքում է»։ Այն օրը շատերն ինձ կասեն. «Տեր, Տեր, չէ՞ որ քո անունով մարգարեացանք, քո անունով դևեր հանեցինք, քո անունով շատ հրաշքներ գործեցինք»։ Ես էլ այն ժամանակ նրանց կհայտնեմ. «Ես ձեզ երբեք չեմ ճանաչել, ինձնից հեռացեք, ով անօրինություն գործողներ»։ Տերը թակում էր Լավոդիկեայի եկեղեցու դուռը և փափագում էր ներս մտնել ու շտկել ամեն սխալ պատկերացում և մոլորված հավատք։ Տերը սթափեցնում է նաև մեզ, որպեսզի մենք ոչ միայն նրան Տեր կոչենք, այլ հավատանք նրա խոսքերին ու հնազանդվենք նրա կամքին։ Սա է նշանակում ընդունել Տեր Հիսուսին, և միայն հնազանդությամբ ապացուցված հավատքն է, որ կարող է փրկություն շնորհել Քրիստոսին Տեր կոչող մարդուն։ Հիշիր, որ դու Աստծու հրաշքն ես և Աստված սիրում է քեզ։ Շնորհակալ եմ, որ դու կաս սիրով և աղոթքով Արման Մանուկյան։